Փաշինյանը վաղուց չի կարողանում գեներացնել փողոց։ Մարդիկ դուրս չեն գալի իր համար։ Դա ցուցիչ է, որ իրական վստահության կորուստ ունի նա։ Նույն ավտոերթը, ինչպես նշեցին, 1200 մեքենա էր, երկու հոգի ամեն մեքենայում, ինչպես ինքն էր հայտարարել, 2400 հոգի։ Մենք տեսանք, որ 4000 հնարավոր է, եթե չեմ սխալվում, կարող է ինձ ուղղեն, իմ գնահատմամբ մեր գործընկերների 4000 մարդ էր եկել, որից 2400 նա այստեղից էր տարել, մարդկանց հետ էր գնացել։ Սա ցույց է տալիս, որ իշխանությունը կորցրել է այն փողոցը գեներացնելու իր առաջի տարիների ամբողջ պոտենցիալը, իսկ դա նշանակում է, որ մեր հանրության ակտիվ զանգվածը հասկացել է, որ պետք է փոփոխություն։ Իսկ Գյումրին առավել ևս հասկացել է, որտեվ ինչպես Գյումրու քաղաքապետի պաշտոնակատարը նշեց, եթե 8 միլիարդ դոլարից, որ պարտք է վերցրել Փաշինյանը Հայաստանի վրա, գոնե 1%-ը 80 միլիոն դոլար ծախսվեր Գյումրու վրա, Գյումրիում անօթևան մարդ, դոմիկներում ապրող մարդ չէր լինի։ 1%-ը երկրի երկրորդ քաղաքի համար չի ծախսվել։ Գյումրու համար Փաշինյանը որևէ սոցիալական մեծ ծրագիր այսքան ժամանակ չի արել։ Ինչու պետք է գյումրեցին դուրս գար։